Բարև բոլորին, կներեք, ես տեխնիկական մենք ուշացանք, սաղ սխալ գնաց ոնց որ միշտ ու տենց ստացվեց, որ հիմա ենք սաղանում։ Ես Մելիքյան Անդրանիկն եմ, ես արդեն 8 տարի զբաղվում եմ C++-ով, ոնցից վերջին 4 տարին game dev-ի մեջ եմ մտել, մասնավորապես game engine development-ով եմ զբաղվում, աշխատում եմ Տրիադայում, իմ հետ Բագրատնա, Բագրատը ներկայացման կարիք չունի, դա Բաղեն Բագրատն է, ինքը, ասենք չեմ, Հայաստանի և մոտակա տարածաշրջանի լավագույն game engine developer-ներից է և CG մասնագետներից, մասնավորապես նաև Տրիադայի CTO-ն։ Ինչի մասնենք պատմելու, ես մի ժամը կամ ոնց հասկացա արդեն 40 րոպեն, մենք պատմելու ենք NDJ-ի մասին, որը սարքում ենք, ու այդ սարքելու ընթացքում ինչ ենք սովորել, ինչ լիբեր ենք օգտագործում, ինչ օգտակար բաներ կա, ու վերջում նաև մեր DJ-ի դեմոն կանենք մաքսիմալ ինտերակտիվ ձևով, նույնիսկ պատմելու ընթացքում, եթե ինչ-որ հարցեր կան բաժիններից, բաներից, խնդրում եմ, ուշիմ ձեր բարձրացրեք, հարցրեք, մեր մոտ ստաց նախապատ պատրաստած տեքստը շատ կարճ է, դրա համար ինչքան խոսանք, այդքան լավ բոլորիս էլի։ Так, մի քիչ նախապատմություն, 5 տարի առաջ մենք որոշեցինք, որ նոր դիժոկ ենք ուզում սարքենք, ընդ որում բանը, դիժոկը հայրեն կոչվում է գրաֆիկական, բան ասա ոնց, գրաֆիկական շարժիչ, անկելը կտենց չասեմ էլի, շատ անգապա, դրա համար հա, մենք engine-ը սկսեցին գրել, դիժոկը մասնարապես, խի որտև Տրիադան որոշել նոր խաղ սարքել, մենք որոշեցինք նախորդ դիժոկի փոխարեն նորը սարքել, բոլոր մեր սխալները դզել այսպես անգամ, այսպես ասած, ու այս անգամ օգտվել արդեն ինչ-որ open source-ում գտնվող հնարություն, մեզ ընձեռված էր հնարություն open source-ից օգտվել ու ընտրել ինչ-որ բաներ, որոնք անմեն մի բան, բայց անմեն շատ լավ, ու այս անգամ արդեն այդ իտերացիայով գնացինք, ու ոչ որ հա, այսօր մենք պատմենք իմինը ինչ լավ բաներ ենք գտել, միջով դեմոյն անցնել, էլի, առաջին լիբը, որի մասին ուզում եմ պատմեմ, դա entity-ն է, entity-ի համար մի քիչ նախապես կոնտեքստ պետք է պատմեմ, եթե ծրագրավորները ոնց որ թե շատ են, հա, այդտեղ, այս նու կեսը ծանոթ են մնացածը, հա, օքեյ, մի հոգի բացի ծանոթներից, դրա համար հա, ուզում եմ ոչինչ, բոլորը գիտեն open ինչա, object orientated ծրագրավորումն է, ու ինչ որ պահի մարդիկ հասկացան, որ խաղերի ծրագրման մեջ open այդքան է հարմար բան չի, ու դրա համար մի քանի պատճառներ կա։ Առաջնահերթին խաղը ընդհանրապես ու խաղային դիժոկը ինքը շատ data oriented բան է, այսինքն դու փորձում ես գրել ինչ-որ maximal general բան, որը կախված կոտված ինֆորմացիայից, չեմ ասենք սցենայից կամ եսի մինչ, իրան պետք է տարբեր ձևերով կարողանա պահի։ Այդտեղ open իրականում այդքան ճկուն չի, որտեվ լիքը օբյեկտներ կան, ասենք որոնք շատ նման են իրար, բայց մի հատ փոքր տարբերության պատճառով լրիվ տարբեր ձև իրար պետք է պահեն։ Ու դա համար ոնց որ game dev-ը ընդհանրապես անցավ data oriented design-ի, այդ data oriented design-ների մեջ նաև ստեղծվեց այսպեսի design pattern, որը կոչվում է ECS, entity component system։ Հա, այսի կլասիկ OOP-ի մոմենտն է, երբ որ դու ինչ-որ փորձում ես խաղ սարքես, ինձ քեզ թվում է, որ սա ես այդիալական կսորտավորեմ իրար իերարխիայով բան հաստատ կատուն ինչ-որ փեթից է գալիս, բայց հետո վերջում ոչինչ փորձուց ատարի, որ միշտ է սա դառնում, էլի, ասոբին խաղերի դեպքում։ Դրա համար ալտերնատիվը, եթե դժվար չի հաջորդ նկարը, դա entity component system-ն է։ Ինքը ջան, ցայնագրենք էլի։ Հա, դուք շատ կարևոր է, որ նկարը երևա, որտեղ բառերը իրա դժվար է բացատրել entity component system-ը։ Խզբզացը, չէ, պատկացա ինտերնետից եմ գտել, ինչ-որ մեկը մեր տեղը արդեն խզբզացել։ Դա գլոբալիստ երիկա է OOP-ի նկատմամբ, էլի ոնց որ ասում են, ամենավատ pattern-երից մեկն է, paradigm-երից մեկն է ծրագրումը։ Ջան, դա սովորացում եմ ոնց որ էսա ձևը, ու երևի մարդկանց համար ամենաինտուիտիվն է, որտեվ ինչ որ տեսնես ցա օբյեկտ ունես, ինքը ինչ որ trait-եր ունի, բայց փորձուց է տալի, որ մեքենաներում մարդիկ այդքան են ինբանը չեն, ու ինչը մեր համար ինտուիտիվ է, ծրագրի համար այդքան էլ բան չի, էլի օգտակար չի։ Հա, ինչ տեղավ տեղի ունեցա, ոչինչ, ինչ-որ շատ խելացի մարդիկ, ինչ-որ միտեղ մի բան հասկացան, որ բացին է այնց, որ կարելի ավելի ճկուն սարքել, նաև performance-ի օգուտը կարելի է ամեն ինչից քաղել, ինչու՞ն է իմաստը, իերարխիա կառուցելու փոխարեն, որում շատ հեշտ է միանգամից օրնակ հակասություն ստանալ, այս օրնակը ինքը շատ դուր եկավ, որտեվ եթե մենք իերարխիկ ենք կառուցում, ինչ-որ ուզում ենք նկարագրենք, թե բասը ինչ է, հենց դա միանգամից հակասություն է գալի, որտեվ ինքը ինչ-որ պետք է ունենա fuel-ը, ինչ-որ engine-ը, չէ՞, բառնակի կամ չոր sense-ի բաներ,
բայց նաև public լինի ու հենց սկսում է երկու հատ trait-ի մեջ ինչ որ պայքար, ասենք հա օքեյ, 50% դեպքերում կարող ասախ նորմալ լինի, մեկ էլ մի բա բարձվում է, որ ինչ որ օբյեկտներ չի լինում define անել, կամ define անելու համար մի հատ պետք է reverse ծառի մեջ ուրիշ մի հատ բան սարքես, ունենաս redundancy, այսինքն ինչ որ բաները երկու անգամ գրես, իտակդալ է տան պատոմնա։ Դրա համար մարդիկ որոշեցին հետեւյալ անան, իրանք բաժանեցին data-ն օբյեկտներից, կակրաս այսինքն հակա OOP արեցին բասուց, էլի։ Ինչա դա իրենց ներկայացնում։ Մեր բոլոր օբյեկտները, որոնք մենք ուզում ենք նկարագրենք, մենք իրենց ենթադրում ենք որպես ինչ-որ ID, թիվ։ Այդպես օբյեկտը պրոստը թիվ է։ Այն data-ն, որ այդ օբյեկտին պարունակում է, ինքը առանձին pod type-ի, հիմնականում pod type-ի, այսինքն plain old data, ինչ-որ ինֆորմացիայի կտոր է։ Եվ մենք սարքում ենք մեխանիզմ, որ դա այդ ինֆորմացիան կարող ենք այդ մեր թվերի հետ ասոցացնենք։ Կամայական քանակով, то есть ասենք, այս ինչ որ ասում, այս օբյեկտի վրա, հստակ շատ լավ օրինակ, օրինակ կոմպոնենտները այդ pod-եր, ասենք, չեմ, position-ը pod-ա։ Դա ոնց որ մի հատ field-ը լինի որպես member, բայց դու իրան սարքում ես առանձին մի հատ data-ի կտոր։ Speed-ը, destination, owner, fuel, այական չի, ոչ, մենք բոլորը ինչ որ ասենք մի հատիկ ինֆորմացիա պարունակող կոմպոնենտներ են։ Entities-ը Եթե օրինակ չեմ bike entity ունեմ, որը թիվա չեմ, 3-ն է ինքը, ու ես ասում եմ, որ bike-ի հետ ես ասոցացնում position speed destination owner, car-ի հետ ասոցացնում position speed destination owner fuel, ու արդեն bus-ի հետ ես կարամ owner-ը ուղակի չավելացնեմ, իր տեղը դնեմ fuel, որպեսզի ստանամ նույն այստեղի էֆեկտը։ Այո։ Ներկա։ Այսի open, այն ինքն է։ Այսի open-ը, այսի open-ի մոտեցումն է։ Ջան։ Չէ, էսի, լսի, հնարավոր է ամեն ինչ իրականում։ Ինչի խնդիրն է։ Ռոմբի խնդիրն է։ Ռոմբի խնդիրն է, բացի դրանից, ապշե էսի ուղակի մի հատիկ օրինակ է, էլի, ուզում ասեմ, օպերական մոտեցման մեջ հաճախ redundancy է գալիս։ Դες դու ինչ-որ բաներ կարող ասենք երկու կոպիա պետք է, բայց նույն ռոմբի դեպքում դες դու ասենք, չէ, պաչմունքը մի հատ parent-ի attribute-ներ ունեմ, ուրիշ parent-ի attribute-ներ ունենում։ Իրանք կարող են ինչ-որ ընդհանուր բաներ ունենային, որոնք դու չես ուզում, ու դա մի հատ դառնում ինչ-որ chaotic hierarchy-ա։ Բայց մի հատ ուրիշ շատ կարևոր բան կա։ Եվ որ ասել որ ECS-ին են անցել ու բոլորն են անցել, ընդ որում ինչն է կարևոր նշել, այս կոմպոնենտների գոյությունը կոնկրետ entity-ի վրա ինքը դինամիկ գաղափար է, то есть դու իրան կարող ես լուբոյ պայ ավելացնես եւ հանես։ Այսի շատ նման է trader-ի concept-ին նման, то есть մենք entity-ի վրա ինչ որ trader ավելացնելով կարող ենք իր behavior-ը փոխենք։ Behavior-ները սահմանվում են սիստեմներով։ Ամեն սիստեմը պատասխանատու է ինչ որ մի հատ կոմպոնենտի կամ մի քանի կոմպոնենտներ պարունակող entity-ների state-ը փոխելու համար։ Մի քիչ տեխնիկական է, հա, բայց էսի շատ կարևոր մի հատ փոփոխություն եղավ որ game dev-ում վերջին, ասենք, չեմ, մի 6 տարին դաժե Unity-ին վերցրեց ու CSS-ը ճճտեց իր բանի մեջ, ընդհանուր համակարգի մեջ, որ անվանեց dots, որովհետև sense մի հատ բան հասկացան մարդիկ, որ performance-ի gain-ի մասն է, first part-ից, sense մի հատ բան հասկացան, որ հիմա, երբ որ արդեն մեքենաները լավ արագացել են, ամենամեծ performance gain-երը, որ կարա մարդը ստանա, ավելի շուտ կորուստները ոչ տենց անելուց, դա քեշ միսերն է զարմանալիորեն։ Դա էս ամենա իրական, նո ամենա չէ, լավ, ասենց ասեմ, լավ թանկարժեք բան է, memory access-ը ընդհանրապես։ Ու ինչա տալի ECS-ի հնարությունը։ ECS-ը էս կոմպոնենտները, երբ որ ես ասում, position-ները, որոնք մենք կարող ենք բանանենք, ասոցացնենք իրար հետ։ Position-ները իրար հետ պահվում են մի memory block-ում, իրար հետևից։ Ու երբ որ համակարգն աշխատում է, որը պետք է position-ներից կախված համակարգը update անի, ինքը բոլոր position-ներով continuously մի անգամից անցնում է memory մեջ։ Ինչը զարմանալին ահավոր ինչ որ performance-ի տարբերություն է տալի, то есть եթե միջև այդ 1000 հատ ինչ որ position կարելի ուներ տարբեր օբյեկտներ, որոնք memory image եսին որտեղ են ճպցրած, ասենք լրիվ նույն կոդով կարող են ինչ որ միլիոնի հասնես, էլի։ То есть ժամանակի տես բանանում ենք, ուղղակի allocator ենք հաստում ու սա մինտի։ Պասուտի, այո։ Այսինքն PlayStation 3-ի տակ են super hardcore engine գրողները, իրանք ընդհանրապես են virtual table-ն իրար հետևից մի քիչ memory-ն է դեր առաջ առաջ համանյակություն էին անում, որ խաղը։ Հենց այդ նույն բանն է, պրոստը ոնց որ ավելի ֆորմալիզացված է այդ ամեն ինչը սարքվը։ Դու համարյա sequential access-ը։ Դե համարա, հա, բնականաբար, հա։ Մի քիչ էս կոմենկում, բայց ինչ կարևոր ինչն է, որ դու երբ որ վազում ես position-ի վրա, եթե OOP-ի ու ինչ-որ տենց իրարխիայի մեջ դու պետք է օբյեկտները ինչ-որ հերթականությունով վազես, այս դեպքում դու նաեւ ունես վազել ինչ-որ order independent հերթականությունով։ Դա իր problem-ները իհարկե ունի design-ի հետ կապած, որտեվ մեկ-մեկ dependency-ա պետք է ակնկալ minimum չեմ իրարխիկ update-ների գաղափար կա, էլի engine-ների մեջ։ Բայց մեծամասամբ փոշիմ, շատ թույն բան եմ։ Հա, ու ոնց որ մենք իմացանք սրա մասին, որոշեցինք, որ պետք է օգտվել CSS-ից, նոր դիժոկը դեսախ պետք է ճիշտ անել այս անգամ, ու գտանք open source lib-ը Safari-ն, որ խնդրեմ կբացես, հենց entity-ն, այո։
Եթե ես լիբնա ինչի մասին ես ուզում պատմեմ, նո, պատմելու շատ բան չկա, ավելի շատ էսի ռեֆերենս է ես լիբի համար, որտեվ ինքը մեր պասուցի նոր դիժոկի տենց կենտրոնական մասերից մեկն է, որը մեզ թույլ է տալի շատ փախած բաներ անել։ Մեջա չի օգտագործում։ Հա, Entity-ն ասացի, Minecraft-ը ինքը իրանց բան են անում, ոչ դաշ donate են անում, իբրեւ ինքը իջուց լինի իրանց համար հատուկ։ Ինչ JavaScript նո Java է բավարշտո Minecraft-ը։ Դե մի հատ Minecraft-ը, որը կոնսոլների դա արդեն ունի։ Bedrock Edition-ը C++-ա ու արդեն Entity-ով օգտվում։ Որտեղ նոր Windows-ի համար է։ Այո, եւ mobile device-ների։ Բացի դա, այս Skype Jack-ը սարքող, եթե չեմ սխալվում, հենց Mojang-ում դաժե աշխատում է, հա։ Entity-ն, լսի, շատ լավ հարցը պատկերացում չունեմ։ Հա, մենք երբ որ առաջ անգամ տեսանք, հենց այնտեղ նոր է սկսում, մի տարի է ինչ, այսինքն մի 3, մի 4-5 տարի է ինչ կա։ Դերևի ինչ որ հա 16-17 թվից էլի, ասենց ասեմ, հա։ Ինքը ասենց մի հատ, բաշիմ, շատ պիդանտ անձնավորություն է, որը կամ համարում է, որ ամեն ինչը պետք է C++-ի ստանդարտներով անել, որ ասենց իդեալական լինի, բան։ Եթե մենք կոդով ասենց վիճում ենք, կրիվներ ենք անում, ասում ենք մի հատ մակրո, այս մոմենտ ինքը որ նո մակրո, բան պետք է լրիվ ասենք։ Մսախա ճշտ C++-ը։ Շատ ճիշտ իտալացի դրականներ ասել է, որ ասել է Լսի, չէի զարմանա, որովհետև սա C են գրում, կամ դες դալ շատ ոլկա ասեմ լրը։ Մենակ շատ լավ օրինակներ ունի, եթե մտնեք հետո իր entity search tag իր GitHub-ը նայեք, շատ լավ բացատրում է այդպես position-ների, velocity-ների հասարակ օրինակներով։ Հա, բիշոփ design pattern-ը ինքը վաղուց գոյություն ունի, պրոստը իր կիրառումը հենց գտավ game dev-ի մեջ շատ ուժեղ, բայց ինձ թվում է իրական չեմ կարող օրինակ բերեմ, ասոբ ուրիշ field-երում խնդիրները մի քիչ չեմ պատկերացնում, բայց ինձ թվում է ոչ կիրառություն ունի լիքը տեղը, էլի։ Այնա dynamic trait-երի տեսանկյունից ոչ որ կարաս ավելացնես ու հանես։ Հա, ECS-ի entity mass-ին ինչ որ հարցեր կա, այս լիբը հիշեք ինքը շատ լավն է, մենք իրան դաժե donate ենք անում, եթե չեմ սխալվում։ Հա, donate-ը անենք, մեկ-մեկը contribute։ Հա, contribute-ը ենք անում, ոչմ, հա։ Ու ինքային որ ասենք մեր ոչմ, մեր համար մի 1.5 2 տարվա գործա կրճատել, էլի, այնքան կարևոր բաներ է անում։ Okay, tun. Դա Imgui երևի անցնենք։ Այո, երկրորդ լիբը, որի մասին ուզենք պատմենք, դա Imgui-ն է։ Imgui-ն վերջերս սուպեր պոպուլար է դարձել, իբրև եթե դուք իչոր խաղեր խաղում եք առհասարակ, լուբոյ մոդինգ բան եթե տեսել եք, թուլ էր, որ ասենց խաղի մեջ մոդինգի իչոր մենյու է ավելանում, 99% հավանականությամբ դա Imgui-ն է, խի, որովհետև ոչ որպես նախաբան մի հատ բան ասեմ, game engine developer-ները, ում որ հարցնեք, եթե խոսալցնեք, ամենազզվելի կոդը, որ սաղ ատում են գրան, դա UI-ն է։ Որտե՞ղ UI-ը ինչ-որ controlled input-ներ չունի, ասենք UI-ը ինչ ասես, ոչ իմ user-ը կարա հորինի, ահա որ ասենք, էլի dependence-ները, ապուշությունը, ջան։ Մեջը ոչ նավիգացիան UI-ն։ Ինչի նավիգացիան UI-ի ամեն ինչ UI-ը սախ ոչ իմ զլոյա, մի զբաղվի UI-ով երբեք։ Ճիշտ է, մեջը նավիգացիան։ Հա, հա, դա։ Developer-ները բոլոր 4-ը օգտեր են։ Այդ բոլոր 4-ը Հայաստանում սախ մարդիկ, այսինքն ես ու Բագրատը ատում են UI-ով զբաղվելը։ Չէ, նայում որ գիտեմ, ոչ իմ ես ընկերներ ունեմ, որ չէ, դուժ Ubisoft-ում այդ ընկեր տղակը։ Ջան։ Գանը։ Լսի, մեծ ու պոպուլար երկու հիմնականներն են։ Unity, Unreal, դիպա всё այդ տենց Pinnacle-ն է, հետո կան open source ինչ-որ Godot-ներ, Rust-ի համար Amethyst կա։ Հա, մենք վերջում լիքը տենց info կտանք, այնպես թվում է, հա, եթե հետո քի ինչ-որ մեկին։ Հա, UI-ը դա զլո, center սկսում ամեն ինչը։ Ու այդ իրականում լիքը limitation-ները է բերում, դաժե նույն մեր նախորդ դիժոկի մեջ, ոնց որ ասենք UI-ի բացակայությունը, այդ UI-ը գրելը պետք է ինչ-որ in-game UI սարքել, որը շատ custom կոդ է։ Եվ որը շատ դժվար է մենեջ անել, ասենք լուբա ինչ-որ նոր օպերացիա ավելացնելու համար, պետք է ասենք չեմ, ամեն հաջորդ նոր թիվը ցույց տալու համար մի հատ պետք է եկա կոդի կտոր գրես բան ասում ենք։ Ու ինչ արա, մի հատ շատ խելացի ճուվակ ապեց տկի, ինքը որոշել է սարքել մի հատ լիբ, որը թույլ է տալի immediate mode-ով UI սարքել։ Immediate mode-ը ինչա նշանակում։ Նշանակում է, որ ամեն frame, то есть ամեն հաջորդ render-ից դու զրոյից կառուցում ես ոնց որ քո UI-ը։ Այսինքն dynamic state ունի, ինչ որ բան եթե կա այդ բան իր թիվը ցույց տալու, եթե չկա ցույց չի տրվում։ Դու գրում որը ոնց որ զրոյից միացած այս ամեն ինչը սարքում է, պատկերացեք, չեմ, դե մեջը գրած է Windows սարքի, մեջը մենյուներ դիր, մենյուների մեջ ոնց թվեր դիր, drag scaler-ներ ի տակ դալ ի տան պատոմն է։ Ու պարզվում է իր մոտ այնքան լավ է ստացվել, որ ասեմ, սաղ մոդինգը вообще gaming-ի հետ կապած ստուդիաներ, ես ասենք ասեմ Ubisoft-ում ծանոթում եմ, ասենք Nvidia-ի, մեզ ասացին Nvidia-ից, որ իրանց սաղ in-game tool-երի բաների մեջ սարքում են sense-ը, որովհետև էսի շատ արագ է, շատ հարմար է ու տալիս է շատ փախած հնարավորություններ, որ դու էլի, ասենք չեմ, մի տարի չծախսես UI մեխանիզմ գրելու, կամ ասենք եթե ինչ-որ framework-եր կան, չեմ, vector graphic-ով աշխատող, փողով, բանով, ասենք ոմենքում
կամ ինչ որ Qt-ից հրաժարվում է իրա մեծ լինելու։ Հա, Qt-ին ծանր է։ Անցնում են սրան, որը շատ բարձ է։ Իսկ ինչի հաշվին է, որտեղ հենց ինչ-որ ինքը օգտագործում։ Հա։ Չէ, shader-ը դու ես գրում ստացի, հա։ Շատ կարևոր մի հատ բան կա։ Ինքը քեզ ինչ-որ տեսքով data-ա տալիս, то есть ինչ եմ ես ուզում նկարեմ քո տված logic-ով, էլի։ Ու դու քո shading-ն ես գրում ապացույցի։ Դու քո shader-ն ես setup-ը անում, իր տված quad-ը ոնց որ render-ը անում իր փոխային քո ձևով, էլի։ Հա, կարելի ասել ինքը ոնց որ draw list-երը քեզ տալիս, հա, որ ասենք sense երանգյուն, sense քարանգյուն, sense գույնի, sense հավանցի գտնում։ Դու ուղղակի տենց մի երկու էջ կոդ ես գրում քո իմացած engine-ի տակ կամ graphics API-ի տակ, որ այդ ամենը նկարի։ Ինչ դա հեսա հա iPad-ի վրա էլ աշխատում ես նոսա։ Կստացի այդ տենց այն դա պատճառը որ ռենդերինգը մենք ենք գրում, դա իմաց առավելությունն է որ մենք կարող ենք լուբոյ բանի վրա միացնել, եթե կարանք ինչ-որ բան ռենդեր անենք, ուրեմն կարանք այդտեղ միացնենք։ Այդ դեպի իմ գույն մենք ենք ֆիքսել որ աշխատի iPad-ի վրա։ Կստացի հա։ Տակաչում է, հա, իմաստը ի՞նչն է։ Immediate mode-ը հնարավորություն է տալի, իրոք չեմ ասում, դինամիկ ծեմաներ փոխել կամ ես ինչ չեմ, որովհետև դու ամեն անգամ զրոյից ես կառուցում։ State-ի concept-ը այդքան է չկա գաղափար մեջ, էլի։ Դա մեր ինքը շատ ճկուն մի հատ բան, ասենք, նոր մենյուներ հայտնվել, hide անելը բաները, ասենք, չեմ այդ բուջուրիկ local state պահելու level-ի վրա լինում, ոչ մի global բաներ պետք չի անել։ Այ ինչնա, հա, այ հենց այդի limitation-ը նա, ինչի մասին ես ուզում եի խոսալ, որ հենց այդ դրա պատճառը, որ ինքը immediate mode-ա, շատ դժվար է ինչ-որ չեմ ասում, ասենք սիրուն, ասենք smooth transition-ներ անել, ինչ-որ animation-ներ անել, դա մարիական իմ գույն ավելի debug menu-ների կոնտեքստում են օգտագործում։ Պրոստե ինքը ասենք դառնում է մի հատ առանձին կտոր вообще decoupled ամեն ինչից, ինչ-որ հնարավոր է մնացածում, ու դու պրոստե մի ասում ես ինքը ասաց սիրուն render-ը անում, ցույց է տալի եւ всё։ Հա, ինչ էի ուզում ասել այս թեմայով։ Հա, բայց այնակ մարդիկ փորձել են, то есть իրանք իմ գույի վրա կառուցում են ինչ-որ մի հատ layer, որը state-ա պահում, ինչ-որ animation-ներ է անում, flow-ը անում, հանումը, փակումը, բան։ Ինքը unverse plugin-ներ ունի, то есть fork-եր արած կա GitHub-ում, ասենք, ինչ-որ սիրուն գրաֆիկներ ցույց տալու համար, ես իմ ինչ, ոչ իմ իդեալական open source-ի օրինակ է։ Հա, այս ամենը կստացի, հա, մենք մեր բարդ բաներ են լինում ստանալ բավականին բարձ ձևերը։ Հա, հա, ասենք, ինչ-որ է, sense բանը զերով գրել է, դա ես չգիտեմ ինչ է, էլի, ոչ իմ ասենք, animation ժամանակի ծախսա։ Ու բանը, մենք հեսա երբ որ դեմոն ցույց տալուց նրանք, ես ամենը դինամիկ ցույց կտանք, ինչ փախած բաներ ինքը ունի իր մեջ։ Ու հա, դավայ։ Երրորդ բանը։ Երրորդ լիբն nice graph-նա, ոստի ես երևի խոսքը արդեն քեզ փոխանցեմ։ Հա, rendering specific բան ես ոմանքում։ Հա, էշտեր։ Մի անգամ էլ առանձին կներեք ուշանալու համար, այտենց ահավոր տեխնիկական խնդիրներ էր, վերջի պահին մեր սարկած դեմոն չէր միանում, բան sense, ինչ որ երկու գիշեր այտենց չեն քնե համարյա։ Հա, ուրեմն հա, ես չեմ ասում էր որ գիշերները չես քնում, այնց որ մի բան է։ Չէ, ուղղակի ընդհանրապես չքնել ու մի քիչ քնելը տարբեր է, էլի։ Հա, նախորդ մեր Shadowmatic-ի սարքման ընթացքում միշտ խնդիր էր լինում, որ պլատֆորմաները տարբեր են, տարբեր graphics API-ներով, այն որ Android-ի տակ են կես տարի մի տարի պորտանում, մարդիկ, որոնք աշխատել են shader-ների հետ, գիտեն, որ ասենք դա Metal-ա, GLSL-ա, HLSL-ա, ու մեծ ոնց որ փրկության եկավ մի հատ open source project, որը մեր ընկերը Գրիգորի Ջավադյանը սկսեց գրել։ Երբ ինքը սկսում էր գրել, ինքը կարելի ասել ավելի շատ ոնց որ մեր համար սկսեց գրել, բայց համել ինքը sense open source project է։ Ինչա ինքը անում։ Ինքը մի հատ graphics API է, ոնց որ wrapper է ավելի շատ, որ դու այդ գրում ես իր լեզվով, ոնց որ OpenGL-ի, Metal-ի կամ DirectX-ի տեղ գրում ես այդ nice graph-ով, իսկ ինքը ավտոմատ աշխատում է համ iPhone-ի վրա Metal-ով, համ Linux-ի վրա Vulkan-ով, ընդհանրապես ամեն ինչով։ OpenGL-ը էլ էր support-անում, այսինքն ինքը OpenGL-ը էր սարքում քո գրածը, բայց ես վերջերս support-ը անեցինք, որովհետև շուտով OpenGL-ը համարի անիմաստ է դառնում, որովհետև Android-ների մեծ մասն են արդեն Vulkan support-անում, Vulkan։ iOS-ներն էլ դե Metal-ի վրա են։ Հա, մենք օգտվում ենք nice graph-ով, ինքը ցենց մի քիչ կիսատ պրատա, մի հատ բանը կբացես։ Այսինքն development-ի մեջ, հա, մեր ընկերը ստեղ ցենց մեծ տարերով գրել էր do not use, հա, որ իմացա, որ Barcamp-ին ցույց եմ
ցույց ենք տալու, խոսանք, վեկալեց ջնջեց այդ դոնատիոզը, հա, մեր անունները ավելացրեց որպես contributor-ներ, մի քիչ sense կարգի բերեց տեքստը, հա, չէ, հա, սա, չէ, չէ, իրականում docker էլ է գրել, այտենց լիքը sample-ներ կա, այսինքն որ մի քիչ վերև scroll կանես, հա, այն samples folder-ի մեջ շատ sense հավես են full screen triangle-ներից սկսած, ինչ որ մի հատ հասարակ polygon under render to texture անելով շատ հեշտ է։ Ես նույնիսկ կարծում եմ, որ արժի օրինակի համար, երբ որ մարդկանց գրաֆիկայից դասավանդում, օրինակի համար, sense tipi API-ով դասավանդել, որովհետև շատ կարճ, ասենք, sense մի կես edge-ի, մի edge-ի մեջ լիքը բան է լինում գրել, որովհետև մարդիկ, երբ որ սկսում են գրաֆիկայով իրանց առաջի փորձերը, այդ hello world-ը գրելուց թեկուզ OpenGL-ի տակ, ասենք լիքը verbosity, լիքը text-ային, որ հին ինչ որ command-ներ, որոնք վաղուց ասենք չի օգտագործում, ասենք մարդը OpenGL-ով օգտվելով նույնիսկ չգիտի, որ լիքը ֆունկցիաներ, այտենց 70-ական թվականներից Silicon Graphics-ներից եկած fixed pipeline-ով ինչ որ աշխատող ֆունկցիաներ են, որոնք պետք չեն, ասենք որ GL draw poly բան։ Այտենց բաներ ոչ մի խաղի մեջ, ոչ մի ընդհանրապես product-ի մեջ չի օգտարարվում։ Հա, nice graph-ը վահագին հեշտ է ամեն ինչը։ Մենք ընթացքում իրանք contribute ենք անում, ինչ որ բան, որ պակասում է Գրիշանը ավելացնում, մեկ-մեկ մենք ենք ավելացնում, ես ու Անդոն։ Հա, ու մեկ էլ մի հատ շատ կարևոր բան, այդ nice shade-ն է։ Nice shader, sense ավելի պատրաստի product-ա, էլի open source-ա, ինքը ինչ է անում։ Ուրեմն դուք գրում եք մենակ մի լեզվով shader, այսինքն Microsoft HLS-ը լեզվով, ինքը տենց C++-ով լեզվով, GLS-ին անման, բայց ասենք այն V3-ների տեղը float 3-ը գրում, տենց թեթևակի փոփոխություններով, ու հայտնի է game dev-ի մեջ որպես տենց հիմնական լեզու։ Ուրեմն nice shade է, ինքը ոնց որ sense meta compilator է, կարելի ասել, tool է, որը վերցնում է ձեր shader-ը, compile-ը անում DirectX compiler-ով compile-ը անում Spirvi, Spirvi-ն ինքը տենց assembler-ով, կարելի ասել, GPU-ի assembler-ը, ու հա, compile-ը անում Spirvi, իսկ հետո այդ սա ավտոմատիզացված է, էլի։ Իսկ հետո այն պլատֆորման, որը դուք օգտագործում եք, տվյալ բեքենդի տակ հետա կոմպայլանում իրա լեզվի վրա։ Հա, Spirvi-ի հետո դեկոմպայլանում դեպի օրիգինալ լեզվի։ Հա, դեկոմպայլամ ինքը իհարկե շատ sense տհաճ տեսք ա ունենում, այսինքն օրինակ եթե ինչ որ մի հատ shader ունեք, հա, այս օրինակ մեր engine-ի մեջի տենց temporal anti-aliasing անող ինչ որ shader-ի հիմնական մասն է։ Հա, ասենց նայում եք, ինչ որ տենց կարդացող կոդ է, չէ, ինչ որ բանը հավասարա, ինչ որ բանի գումարած եւ այլն, այսինքն, հա, երբ որ ինքը դառնում է Spirvi, հետո հետ compile-ը լինում, decompile-ը լինում, այսպես ասած, metal-ի, այսինքն Apple-ի graphic shader language-ի, ինքը այսենց ահավոր տեսք է ունենում, այն որ underline 94-ը կամ underline 111-ը հավասարը underline 110-ksx-ի, հա, sense կոդ որ երկար կարդում ես, sense գլուխից սկսում է ցավալ, որովհետև շատ անհնար է դեբագանել։ Երևի մարդիկ, ովքեր ասենք տենց ոնց է դա կոչվում, են որ assembler-ից հետ C-ը են սարքում։ Հա, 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 reverse engineering բան, որ տենց բաներ անում են, հա, sense տիպիկ կոդ են, չէ, հաճախ ստանում։ Հա, նույն բանը ստեղա, ինքը ասենք, հա, համարյա կարդալու համար անիմաստ է, բայց բանի Apple-ի compilator-ի համար նշանակություն չունի, էլի, վերջում շատ օպտիմալ կոդ է ստացվում նույն ձևի, սա երևի ավելի շատ debugging կամ նայելու համար է։ Մարդկանց ու մեքենաների տարբերություն։ Հա, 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 լրիվ։ Հա, բայց դες մեկ-մեկ նորմալ բարեր կան, արանքը ինչքան հասկանում եմ, այն ինչը expose արած C++-ում, այն pixel size, ես իմ ինչա դրանք նորմալ են, տես, այս մնացածը ինչ որ 115-ը փոքր է 134-ից շատ լավն է, բայց դրանք փոփոխականների անուններ են, հասկանում եք, չէ՞։ Հաստատ միտը հակասություններ։ Հա, հակասություններ կլի։ Հա, հա, հա։ Բայց հենց հակասություն չտեսա, լսի, սա ինչ որ ճիշտ է գրած։ 118-ը հավասար է 185 + 126 անգամ 020, հաստատ չէ։ Էդ տես չէ, չէ, հա, ոնց չէ։ Հա, մեկ էլ, հա, շատ կարևոր բան, այս նույն nice shade-ը անում է մի հատ շատ կարևոր գործ, որը ահավոր այն որ գրխացավանքա shader-ների հետ C++, C++-ից օգտվելու պահը, այն որ binding-ներ պետք է անես, որ ասենք որ տեքստուրային ինչ տեքստուրա տաս, որ փոփոխականին CPU-ից ինչ data ուղարկես, ինքը ոնց որ C++-ի C++-ի header-ներա generate անում, որ դու միանգամից իրանց include անես, ու այն որ գրես, որ այսինչ փոփոխականին shader-ի մեջ այսինչը վերագրել։ Հա, երևի այսքանը, հա։
Հա, ինքը ի դեպ շատ լավ օրինակներ ունի, նույնիսկ այդ իմ գույի բանը շե բեքենդը ունի, ոնց որ ոնց ռենդեր անել իր ամոթ բան։ Նայս գրաֆը, նայս շեյթը, հա, խորհուրդ եմ տալիս նայել ովքեր ուզում են սկսեն կամ արդեն զբաղվում են graphics programming-ով։ Բան չեմ մոռացել, չէ՞, ոնց որ ինչ։ Այս նայ շեյթը էլի դիրիշի։ Հա, հա, այդ սաղ ինքնա գրել։ Այս ամենում չէ։ Հա։ Այս բայթից է։ Հա, նայս բայթը ինքնա, հա, նայս շեյթը Իրաննա, նայս գրաֆն էլ, նայս մաթել ունի իր ամոթ։ Հա, նայս գայա, բավական, հա, մեր լավ աղբերն է, տենց։ Հետները հետնել քվեյք են խաղում շաբաթօրը, բայց պինգը իր ամոթ ահավոր է, ասենք տենց 170-180 պինգով է կպնում, տենց։ Հա։ Հա։ Անցնենք դեմոին, չէ՞, հա։ Տիպը մեկ գա։ Հա, ես պետքա գամ։ 120-ով։ Հա, չէ, իրականում այնտեղ տենց լիքը բաներ ոնց որ խոսացինք։ Լսի, մոռացել եմ, իդեպ սցենան առանձնացնեմ, գիտես, չէ՞։ Դա ինչ ասես։ Հա։ Հա, ես ինչ եղավ։ Այ, վայ, վայ։ Հա։ Ինչ որ։ Հա։ Ուրեմն իրականում էս մի հատ բան են, Imgui բաները ցույց տանք, չէ՞։ Հա։ Ուրեմն այդ Imgui-ն ինչի մասին որ խոսում է, իդեպ այդ Imgui-ն է, չէ՞, կոչվում է Imgui, որտեվ immediate mode UI-ա, երևի Imgui-ն է։ Հա, ինքը ոնց որ երբ որ դուք իրան include եք անում, սա մեր engine-ն է, տենց մի քիչ կիսապատրաստի, այստեղ հեսա կոմպոնենտների մասին կխոսանք։ Ուրեմն հավեսը այդ Imgui-ն է, որ ինքը մի քանի հատ ֆունկցիա տալիս demo window-ների, որը դու մտնես, տեսնես այդ պատուանները ոնց են աշխատում, հետո էլ կոդը նայես ոնց է, ինչը ոնց կարելի է գրել։ Հա, օրինակ այստեղ մենք սենց հատուկ մեր engine-ի մեջ ավելացրել ենք Imgui demo window-ն, կամ ասենք style editor-ը կամ matrix-ները ցույց տալու համար։ Այս iPad-ի վրա սոտիկի իա։ Ասեն դեպագույնը դա։ Սա բոլորը developer-ը։ Հա, Edran-ից, հա։ Դե ոչ developer-ը։ Ով developer-ը չի։ Անդո չի սխմվում։ Ըստ ծրագրավորների սա շատ սիրուն տես կա մենյուն, ինչի՞ վախենանք։ Անդո չի սխմվում մեր բանը։ Ստեղ կա, չէ՞, բայց։ Matrix debugger-ը ասա մեկ constant Հա, demo window-ն Իրանից ասենք sense բանա ներկայացնում, որ ասենք sense բացում եք լիքը ինչ որ widget-ներ կան ու ամեն widget-ը ոնց որ գրածա, ոնց է demo-ի մեջը լավ կոմենտներով բացատրվում է ամեն ինչ։ Հա, պատոհաններ, բաներ, ինչ որ color-ներ, իդեպ շատ հավես է sense color-ը սխում եք, ասենք sense փոխում եք։ Շատ հարմար է, պատկերացեք, որ iPad-ի կամ iPhone-ի կամ ինչ որ Android-ի planchet-ի վրա կարաս real game development-ի tools արկես, որ մարդը ասենք iPad-ով շարունակի խաղը development անել կամ ինչ որ բաներ փոխել։ Հա, game menu-ը։ Հա, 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 հա։ Ասենք այդտեղ ինքը դա նույնիսկ ունի այդ բանը, matrix debugger-ի մեջ որն էի բացում, and այդ viewport-ը բացեք։ Այդ չորրորդը։ Հա։ Այս էր։ Բայց գրեթե չի երևում։ Այժմ այսինքն ամեն մենյուն այնքան արած մինիմալ չափսը, որ քո մատը կպնի ու ճիշտ։ Հələ պատկերացեք այն փոճուր պատուհանի մեջ, հա մի քիչ վատ է պրոյեկտորը, վերում ցույց է տալի ընդհանուր որ պատուհանները ինչ, իսկ այն որ sense-ի բաներն էր ցույց տալի, քվադերը բաները, draw list-երներ։ Չէ, այն որ սաղ էկրանով է սկսում ցույց տալ, այդ settings-ի մեջ էր։ Save to memory, հա լավ, այդ ոչինչ։ Հա, մեկ էլ բանը, style editor-ը ցույց տանք։ Պատկերացեք, որ իր հետ այդ Imgui-ի հետ գալիս է style editor, որ ասենք կարողանում եք սաղ ինտերֆեյսի տեսքը փոխել, սկսած բոլոր գույներից, որտեղ ինչ գույն լինի, մենյուների տեքստի բանի sense։ Հա, վերջացրած ասենք button-ները կլոր լինի, թե մի վարքան, ինչ որ լավ չեմ տենում։ Հա, sizes, հա, էսա։ Ասենք Windows-ի border size, ինչ որ ինչ կա ստե, հա, window padding, ոչ ամեն ինչը փոփոխական ու կա նայեք color դարավ button-ները, հա, ամեն ինչը sense կարելի է լիքը շարժել, սա sense տրակի, հա, տեքստի բանը, տաբուլյացիան, alignment-ները, հա, sense ամեն ինչը կարելի է ասել գրեթե լինում է փոխել, հա, նույնիսկ title-ը որտեղ գտնվի, հա, տենց որոշ լիքը բաներ փոխելով կարելի է ընդհանրապես սրան ոչ նման UI ստանալ, լրիվ ուրիշ տեսքի։ Ուղղակի ժամանակ չենք ունեցել։ Հա, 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 ընդհանրապես այդ ընդհանրապես problem չի այդ style-ը save անել ու ինչ որ հա, վայ, գիտեր, որ sense preset-ներ ունի։ Հա, կլասիկը sense-ը ինչ որ սփռտնացա։
Հա, լավ, հիմա անցնենք որոշակի մյուս թեմայի մասին, մի հատ restart անեմ, որ սաղ պատուանները կորեն։ Այ, ու չեն գավ։ Հա, այս վերջերս ուղղակի bullet էինք integrator-ը մեր engine-ի մեջ, ցավոք մեր խաղը տենց շատ ինչ որ տենց համ մի քիչ NDA-ի գախնի վիճակում է, տենց մի քանի ամսից կարող է կամ մի քես տարից ավելի բան դառնա, ցույց տալու լինի։ Համաչում ենք ցույց տալը իրականում, որովհետև տենց լիքը բաներ պատրաստ չի։ Դա մեր սա մեր խաղը չի, սա ինչ որ engine-ի կտորա, որը 2-3 օրում ինչ որ demo ենք սարքել։ Ահա, այս պրոյեկտորը մի քիչ սփռնած է ամեն ինչը, բայց Bullet-ը շատ պոպուլար, բայց էլի open source-ն է։ Հա, իդե Bullet-ի մասին մոռացանք, ասենք, հա, մենք ֆիզիկայի համար Bullet ենք օգտագործում, որը տենց cross platform ամեն ինչի վրա աշխատում է, open source-ա, կարող եք նույնիսկ մտնել contribute-անել, ինչ որ բան փոխել։ Ուրեմն, դեն պրոստ ինչ որ ֆիզիկոս մարտիկ են դրել, դրա պատճառով մաքսիմալ անհարմար է։ Հա, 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 դա ճիշտ է ասում, կոդը սենց լրիվ զգացում է, որ ֆիզիկոս մարտիկ են գրել, սենց ամեն ինչ ակադեմիկ սենց ինչ որ տեսքով ու ընդհանրապես են հարմարությանը օգտվելու ուշադրություն չեն դարձրել։ Հա։ Հա, սա engine-ն է, որի մեջ, ասենք, դուք iPad-ով կարողանում եք շարունակել ինչ որ օբյեկտներ ստեղծել, ինչ որ մենյուներ դնել, ինչ ստեղ կարելի է անել ընդհանրապես։ Արդեն անցավ, ընդհանրապես անցավ։ Հա։ Ապասիտ load անենք սենան նորից։ Смотри пред до этого. Հիմա էլ այն մեկը անցավ։ Սեն էքստրա օբյեկտը։ Հա, հեսա։ Սի պարամետրը այդ կարաս փոխել, որ չունի։ Ահա, հիմա չընցավ։ Հա։ Extra objects։ Ուր էր? More objects, հա։ Այս ովքեր էին, հա։ Լավ, սենց մի քիչ ավելի ուրախ, հա։ Հա, տեսեք, օրինակ ես հիմա կարող եմ մտնել մատերիալը, ցանկացած մատերիալներ փոխեմ, ինչը տենց հագին հարմար է, որ դա հնարավոր է նույնիսկ iPad-ի վրա անել։ Ուրա, օրինակ party, հա, wall material-ի ընդհանրենք, հա, կարելի է տենց մետաղոտ ավելի սարքել։ Այստեղ պետք է ճիշտ կներ ասես, որ մասնա, որ հենց դուք եք գրել ձեր engine-ի մասը։ Այստեղ ամեն ինչն ենք մենք գրել, բացի այս մենյուների մեխանիզմից, որը իմ գույնա, բացի bullet-ից, որը ֆիզիկայի transformation-ներն է հաշվում, ու ինչից, ու entity-ից է երևի։ Հա, չէ, այս մոդելները հա տենց արագի մեջ ինչ որ programmer art է, էլի, այն որ չեն կորացել սիրունության վրա, ուղղակի տենց rendering-ը տեստելու համար ինչ որ բաներ են կարի։ Հա, իդեպ շատ կարևոր բան մոռացա ասեմ, այդ ինչեր թույլ տալիս nice shade-ը ու nice graph-ը մեր ընդհանուր engine-ի հետ միասին անել։ Դա այնա, որ մեր մոտ visual output-ը, օ, մերսի, հա, թե ես չեմ երևա, դեք կապչուն ինձ, ես պետք չեմ։ Հա, ավելավ է սենց էլնի, հա։ Հա։ Շատ հարմար բան ունենք, դա նայա, որ մեր մոտ visual output-ը iOS-ի, PC, Windows-ի, Linux-ի ցանկացած սարքի համար ինչի տակ մեր մոտ compiler-ը լինում engine-ը, նույն visual output-ն է, այսինքն դա PC-ի վրա չկա ինչ որ մի բան, որը support չի արվում iOS-ի վրա։ Հա, կարող է performance-ի հետ խնդիր լինի, ասենք բարձր այդքան մեծ տեքստուրա patch դնել կամ այդքան շատ polygon, բայց դա շատ հավ է, հա, որտեղ development-ը ասենք անում ենք ինչ որ workstation-ի վրա, ու մենք գիտենք, որ iPad-ի վրա նույն որակն է լինելու կամ iOS-ի վրա։ Հա։ Սիրուն է։ Սկսվում է engine-ը բաժանել մասով բադի ֆիզիկան։ Սով բադի ուզում ենք ավելացնել, ուղղակի տենց առիթ չի եղել, ժամանակ չի եղել։ Ֆիզիկան bullet-ի վրա կոնկրետ։ Մեր հիմնականը սաղ engine-ը մնացած զրոյցները, rendering-ն ամբողջները։ Պրինցիպը այն չէ, երեք լիբերը որ ասացին, դրանց գումարի ճիշտը ֆիզիկայի հաշվարկներ bullet-ը ու այդ open source-ն չէ։ Հա, ու ստեղծում ենք այդ բաները, ու գնում ենք ընդակները, սովորել ֆիզիկայով ավելի ռեալիստիկ կներ։ Հա, հա։ Ուղղակի տենց նպատակ չկար այս պահին, ոնց որ տենց ժամանակն է լիքը բանի համար չի հերիքում, ասենք կարելի է ինչ որ։ Հա, ինչ որ բան եմ մոռացել ասեմ։
forest environment-ը։ Հա, ճիշտ ես ասում, հա։ Դե ասենք, հա, օրինակ ես մեր մոտ շատ հետարքիր տենց լուսավորության engine-ն է գրած, որը տենց real time միջինից լավ հեռախոսի վրա ձգում է, ու դա ուղղակի շատ երկար պատմություն է, չենք հասցնի պատմենք ոնց այդ լույսի rendering-ը աշխատում, բայց եթե տեսնում եք, օրինակ iPad-ի վրա ահագին realist photorealistic rendering է, այսինքն եթե այդտեղ normal art լիներ, նկարած լիներ ինչ որ սիրուն ամեն ինչը, երևի ավելի լավ տեսք կունենար։ Հա, օրինակ կարելի է ինչ-որ ուրիշ environment load անել։ Այս թեմայը բանա։ Այս իմ գույն նույնիսկ մեզ հնարավոր, հա, physical camera է, սա։ Ոսում է Photoshop-ը։ Հա, նոր փորձեցի ոնց որ թե։ Այ, այս ինչ արեց։ Հա, այս, հա, ինչ որ անտարի սցենա load արեցինք, լուսավորությունն է փոխվեց։ Ես ինչ որ կամերան շատ եմ մոտիկացրել ոնց որ։ Հա, ու ցենց օրինակ Անդոն որ պատում էր ECS-ի մասին, մեր մոտ ոնց որ էս UI-ն էլ է ECS-ով աշխատում, դա հետարքիր պահ է, այսինքն ենթադրենք դուք ընտրում եք ինչ որ material component-ը, չէ՞, դա ընդհանրապես ընդհանուր ուղղակի ստրուկտուրա է, այսպես ասած, ու ինքը տեսակ entity-ի մեջ բերելա բոլոր օբյեկտները, բոլոր entity-ները, որը այդ material-ը ունի։ Ու նույն ձևի ոնց որ դու կոդի մեջից եք կարում աշխատեք, որտեվ հեսա օրինակ ես հիմա տենում եմ բոլոր մատերիալները, բոլոր լայթերը, բոլոր մեշերը, բոլոր, ասենք, ինչ որ projection-ները, նո լայթ ու կամերա է մենակ այնտեղ, renderable-ները ենթադրենք։ Հա, օրինակ հիմա եթե ես այս օբյեկտներից մեկը ընտրեմ ու սխմեմ նայել բոլոր, փորձեմ մեշը իրափոխեմ, այս կարամ ինչ որ ուրիշ բան ընտրեմ, այս ինչ որ սրտիկ էր, սա չտեսա։ Հա, ինչ որ սրտիկ դառա։ Հա, բայց ինչ որ հարմար չէ, մի քիչ այս մենյուները տեղ չի անում, երկրորդ մոնիտորը պետք էլի։ Ինչ անեմ, ֆովը։ Ինչ հերու դա։ Հա, հա, հերուն լավ բան է, հա, ասենք sense tech-ս։ Ահա։ Հա, բայց սրտիկի ֆիզիկան ճիշտ դրած չի։ Օ, բեքան էլ չի լինում, մաուսին ձախ կլիկը չունենք iPad-ի վրա։ Այ, դժվար է, հա։ Մեկ րոպե։ Floor particle donut cover։ Հա, ECS based engine-ը շատ ոքի հարաբերություն ունի, մենք այն մոտ sense-ի հետ գաղափար կա engine-ի մեջ, որ տեքստուրան, տեքստուրա է։ File-ից քաշը, եթե նախորդ frame-ի render-ն արեցի, ոնց որ իրական չէ, մեկա տեքստուրա է, որտեղ GPU-ն ինչ-որ ալկացած ինֆորմացիա է։ Որտե՞ մեկ-մեկ glitch-ն է, բայց մեկ-մեկ շատ օգտակար բաներ ա դուրս տալի անել, օրինակ, բայց եթե box-ի վրա խոսքի չոր նախորդ frame-ը կգնաս, ասենք Հա, այդ դուք հավաց հետ է կոնցեպտը, օրինակ առանց ECS-ի տենց բանը։ Հա, հա, դժվար է։ Օրինակ տեսեք, մենք այդտեղ եթե բացում ենք մեր renderer-ը, մենք սա ասենց փասերը կարող ենք IMGU-ի օգնությամբ ու մեր ոնց որ այն բանը, այդ ECS design-ի պատճառով շատ հարմար տեսնել սա layer-ները միանգամից որ render-ը։ Օրինակ այն մի layer-ը դա արագություններն է, velocity-ների buffer-ն է, temporal anti-aliasing ու ինչ որ տենց բաներ անելու համար։ Հա, դու ասում ես, որ վերցնեմ։ Դրա օրնակ չեմ։ Այսի քանզի տեքստուրաներ են, ինչու՞ դաժե ալ։ Բոքսը նկատի ունես պոլը, չէ՞։ Հա, պոլի վրա դնենք, ասենք, մատերիալ, պոլը wall material-ն է, երևի, հա։ Ու դնենք diffuse texture նախորդ render արած frame-ը։ Օրնակ, հա, temporary-ի փոփոխից։ Ո՞, ինչ որ։ Բայց ես քի sense եղավ։ Tiling-ը, tiling-ը։ Բայ։ Հա։ Միլոպե։ Հա, այդ հաշվի չենք առել։ Ես ինչ եղավ, հա։ Հա, նախորդ render-ն է նստում։ Ինչը մեր շիրած գույնն է, այնուամենայնիվ keyboard-ը բան։ Հա, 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 այդ մի 3 ժամ տանջում էի, միջով հասկանամ ոնց։ Չհասկացա ինչ ասացիր, հա։ Հա։ Հիմա ի՞նչ է ստացվում։ Ստացվում է, որ։ Օ, ես ինչ որ sense անվերջ հայելու էֆեկտ է ստացվում, որտեվ ինչը render-ա լինում նստում ա վրեն, երևի normal map-ն էլ ա պետք անել, որ չխանգարի։ Ուինը կարելի է, հա, լավ սպիտակ դնել։ Հա, փաստորեն հիմա ինչը render-ը, վաու, հետաքրքիր է։ Հա, ասենք սենց բաները առանձին։ Հա, շատ հեշտ է մեր մոտ դա անել, իսկապես։ Հա, մեծամասն ինչ որ ապուշ բան է ստացվում, բայց մեկ-մեկ իրարություններ ունի, ասենք ինչ որ շատ։ Միակամից խաղի կոնցեպտ է, էլի, ասենք, հա, խաղի կոնցեպտ է դուրս գալի։ Այս level-ը կապահի։ Հա, այս level-ը շատ կիսատ բառ է, տենց մի օրում սարքեցինք, հա, նույնիսկ level չի, հա։
Ինչ որ էլի բան է ուզում ցույց տայի։ Մի հատ սպասի reset անենք այս։ Հա, մի րոպե, օքեյ։ Ինչ, ինչ, հա, հա դե գիտես պաստորեն, հա։ Forest. Հա։ Հա, օրինակ մեր ինչի մեջ մենք որոշեցինք time-ը որպես օբյեկտ ունենալ, դա շատ հարմար է, որ օրինակ ինչ որ բաներ կարան կպածնեն global time-ին, իսկ որոշ, ասենք անիմացիաներ, օբյեկտներ տենց առանձին scene time-ի։ Հիմա նա գես scene time-ը կարամ երկու անգամ դանդաղացնեմ ու տենց ոնց որ մնացած ամեն ինչը նորմալ կաշխատի, բայց ֆիզիկան քան որ scene time-ին ա կպած, ամեն ինչը սենց դառնում է ավելի slow-mo-յոթ։ Հա, ինչ որ այսպես։ Ա, թռավ գնաց։ Սա մեկ է բան, սրա փողը կարելի է բացել, բոլորին բան անել, չէ՞, շփրտել։ Հա, կարելի է։ Transformation-ը պետք է, physics transform։ Effective-ն է բան, հա, վերջ։ Միացնենք լույսը։ Այսա մի հատ էլ բան ցույց կտամ ու։ Չէ, box-ը։ Բայ, bounding box-ը պես։ Bounding-ը, ասենք ինչ որ մի։ Բայ, բայ, բայ։ Կպածնի ուրիշի physics-ը։ Oh my god, սաղ գնացին։ Մենք նույնպես բանալու ենք։ Հա, հա, հա։ Ես չեղավ։ Չգիտեմ։ Ինչի՞ համից կող կնգանը։ Նկարամ սենչոր ծառներս։ Հա, հա, հա։ Ավելի դեկ նմբրը։ Մի հատ քիչ, ոչ մի անգամից արդեն սա ռեդին պատրաստ ուղղված ընդդեռանում։ Ասպասեք մի հատ սիրուն բան ցույց տամ էլի մի վարքյան։ Նայեք, ընտրում ենք ինչ որ մի հատ ասենք օբյեկտ։ Հա, particle system-ներ ունենք հավես։ Սա դժվար է տենց։ Ընդհանրենք բլոբը, բրեն ինչ որ դնենք։ Դի կամպանիայի գործիքն ապա։ Սիրուն լուսային բան է, այդ սա, սա իրենք նստել։ Particle emitter, օրինակ, ահա, ինչ կլինի։ Հա, ինչ որ particle-ներ սկսեցին հայտնվել, բայց ինչից են հայտնվում, հա, այս օբյեկտից երևի։ Հա, ասենց ինչ որ հավես է այս մոմենտը։ Հա, մեկ էլ օրինակ բան է, տեքստի SDF rendering-ի եմ պահացուստա, մեկ է մի հատ բակ կա, որ դու չգիտես, հենց հիմա կտենաս, այդ ես եմ տեսել վերջերս։ Դեբագը կարիդորում էլի։ Հա, օքեյ, օքեյ, չէ, դեբագ չենք անելու։ Հա, օրինակ այս տեքստը, որ հա, engine-ի անունը կատույա ի դեպ, ինչպես տեսնում ենք, հա, տենց, ես իմ տենց ենք որոշը։ Կատուն լավ կենթանի է։ Ահա, ասեք մի հատ ցենց։ Հա, սրա size-ը։ Այս ինչ արեցի։ Oh my god։ Չէ, չէ, ոչինչ։ Particle system-ը եք գրել։ Հա, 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 իհարկե, particle system-ը մենք ենք գրել։ Ահա։ Հա, տեքստի ու տենց սպրայթերի ռենդերինգները մեր մոտ SDF, հա, Shadowmatic-ի մեջ էլ է տենց բան օգտագործել, բայց ահագին upgrade ենք արել, տենց ինչ որ հետարքիր սիրուն բաներ ալում, ստանա, ասենք լուբոյ տեսակի ինչ որ սենց ձրի շեյդերով բևելներ, բաներ, ինչ որ outline-ներ։ Ու slug-ի մասին երեք նայեմ։ Ինչի մասին? Slug content-ը։ Չէ, չէ, չգիտենք։ Հա։ Հա։ Բայց ոչ պրոցեդուրալ չէ, որ դեպի պիտի սարքել, դեռ մոտ։ Ինչ որ բան չեմ տենում, հա։ Հա, օրինակ կարանք ինչ որ բան էդիթ անենք, հա։ Ու սենց օ, այս բագն է ուզում ցույց տալ։ Հա, այսինքն ինչ որ տեքստը որ ջնջում ենք ու ընդհանրապես ոչ մի վերտեքս չկա, չգիտես խի սախ ֆոնտի ատլասն է ցույց տալի։ Այդ չգիտեմ խի այտենց եղել, բայց հետաքրքիր է, կարելի է գնալ հետո ուսումնասիրել։ Այո, մենք մի փոքր ժամանակ ունենք բանը ցույց տալու։ Ինչա։ Նաները ցույց տալու։ Not a number-ները։ Բայց չէ, այդ մի քիչ հա այտենց սպეციფიկ թեմա է։ Հա, sense բաներ։ Հա, այսքանը մի քիչ դժվար է, ճիշտ ասած, ավել։